All the garbage. All the garbage. All pretty much. All pretty garbage. Oh, Sorry. Ողջույն, սիրելի բարեկամներ. Գաբին, արդեն շատերը դիմալիքից գիտեք. Մանուկի շունիկն է, լայկա է, խելացի ու մարդու իսկական պահապան. Կներեք, ձայնս խրպոտ է, որով հետև ինչպես նախորդ տեսառեպորտաժում ասացի, շուրնուխում ամբողջ գիշեր նստել եմ ադրբեջանցի սալդատների քթի տակ ու գոռացել եմ ռադներդ քաշեք. Անտանելի է տեսնել, երբ գյուղդ մի օրում գալիս ու թշնամին է նստում. Շուրնուխից այստեղ եկանք, մի փոքր հանգստանալու. Քչերդ գիտեք այս վայրը, Տանձավերի անտառն է, ու Չայզամի լիճն է, որը գոյանում է Որոտանի վտակներից մեկով, Քաշունի գետով։ Քաշունի գետը սկիզբ է առնում Բարգուշատի լեռնաշղթայի հյուսիսային լանջերից, 2080 մետր բարձրությունից։ Այ Գաբին, հենց այդ գետակն էր անցնում։ Չայզամի լիճը նաև Դավիթբեկի ջրամբար են անվանում։ Այս լիճը Սյունիքի Դավիթբեկի Խոտանան Տանձավերի համար ունի կարևոր ոռոգման նշանակություն։ Նրա ընդհանուր ծավալը 3.2 միլիոն խորանարդ մետր է, քիչ չէ։ Այս վայրը Սյունյաց աշխարհի հրաշքներից մեկն է։ Լճին մոտ բնակավայրերից է նոր առաջածոր համայնքը, որտեղ ապրում են նաև Արցախից վերաբնակեցվածները։ Մի քանի ամիս առաջ ադրբեջանցիները Արցախի կողմից մտել էին ու նոր առաջածոր տանող ճանապարհին դիտակետեր, երկու վերակարգ էին դրել։ Խատանան Տանձավերի անտառները ռեկրեացիոն նշանակություն ունեն նաև, իսկ մոտակայքում կան հնագիտական, պատմական նշանակություն ունեցող բնակատեղիներ։ Կա նաև մեր թվարկությունից առաջ երկրորդ և առաջի հազարամյակի պատկանող ամրոցի ավերակներ, դամբարանադաշտ, վաղ միջնադարի և միջնադարի եկեղեցիներ, գյուղատեղի։ Կա նաև հուշարձան երկրորդ աշխարհամարտում զոհվածներին նվիրված, այն տեղադրվել է 1970 թվականին։ Եվ այստեղից դեպի Սարալանջ 2 կիլոմետրի վրա գտնվում է նաև 16-ից 18-րդ դարերի Մաչ գյուղատեղին։ Գյուղը ունի Սուրբ Ստեփանոս եկեղեցի 15-րդ դարում կառուցված, շրջակայքում միջնադաշտ և Մաչ կոչվող այսին գյուղատեղիում պահպանվել են մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակի բնակավայրեր և դամբանրան քարայրեր։ Դե ինչ, սիրելիներս, այս փոքրիկ ճանաչողական ռեպորտաժիս ավարտին կուզենայի իմանալ, որ գերեցի ձեզ այս վայրով, շարժեցի ձեր հետաքրքրությունը, ու որ եթե ժամանակ ու հնարավորություն ունենաք, գաք մի քիչ գետի, լճի ափին, անտառի մեջ նստեք, քայլեք, մոտիկից տեսնեք Հայաստանի գեղեցկությունը, որը ոչ գովազդված է, ոչ էլ տուրիստական ուղիներում է եղել։ Համենայն դեպս թշնամին էլ պետք է տեսնի, որ մենք մեր հողի վրա ենք, ոչ մի տեղ չենք նահանջելու, չենք թողնելու անտեր մեր Սյունիքը, որ իրենք հեշտ ու հանգիստ չեն կարող տիրանալ։ Եվ մյուս ռեպորտաժն էլի Սյունիքից կլինի, ու չճանաչված վայրից է լինելու, գեղվա տեղից։ Հա, ու մի զլացեք, կիսվեք այս վիդեոյով, լայքեք, եթե չեք բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք, սեղմեք զանգի կոճակը, որ ստանաք նոր վիդեոների մասին տեղեկություն։
Դե ինչ, առայժմ։